Ես ու Մանչը ամբողջ գիշեր մնացինք նկուղում ու կրեցինք պատիժը ուրիշի փոխարեն։ Սակայն ինչպես ասում են, չկա չարիք առանց բարիքի։ Մենք ունենք ժամանակ խոսելու մեր սխալների մասին, վերլուծելու մեր կյանքը, հասկանալու թե այսուհետ ինչ կյանքով պետք է ապրենք, կարճ ասած մեկ գիշերը բավական էր, որ մենք կողմնորոշվենք թե որ ճանապարհով ենք գնալու։ Չարի թե բարու։ Վեր կացեք։ Հա, հիշողություններդ վերականգնվեց։ Հիշեցիք որտեղ եք պահել մնացած հեռախոսները։ Ընկեր Կորյուն, մենք չենք գողացել հեռախոսները, բայց խոստանում ենք ձեզ կօգնենք, որ գտնեք կողին։ Ֆլոր, ես ուզում եմ վերադարձնել մեր 5 տարիները։ Ես ուզում եմ ձեզ կարմիր գրիչը վերցնեմ ու սխալների ուղում անեմ, ընկեր Ֆլոր։ Անենց ուղեմ բոլոր սխալները, որ վերջում ինձ բարձր գնահատես։ Բայց գիտես չէ, եթե պատմությունը կրկնվեց, պապաս կգա ու գերեզմանակարիտ վրա երկու կնշանակի։ Ես խոստանում եմ, ես կլեմ գերազանցի կամուսին, ունես գերազանցիկ, որ պապատ ինձ գովասանագիր կտա, հավատա։ Լսի հելը, ասպեմ ես որ կանի որ վերջորնը, կարողա վիպուսքնոյ անենք։ Կարողա, դե ես գնամ պատրաստվեր։ Գնա պատրաստվի։ Այ Կազանովա, ես ինչ ես անում։ Նոր ես բաժանվել, գոնե արանքում մի հատ շունչ քաշի։ Կորյուն ջան, իրականում ես ու Ֆլորը քեզանից գաղտնիք ենք թարցրել։ Մենք վաղեմի ամուսիններ ենք։ Վաղեմի ամուսինը ո՞րն է։ Դե ինքը եղել է իմ առաջի տիկինը։ Տիկինը ո՞րն է, կինն է, էլի, հեռավոր 8 տարի առաջ։ Հա, փաստորենը դու ես եղել, որ Ֆլորին թողել ես Եգիպտոսում փախել ես։ Դու գիտես Ֆլորի հերը ինչքան է քեզ մանեկել։ Ուղորմացիկը առավոտ այդ մտքով արթնանում էր, գիշեր այդ մտքով քնում էր։ Ինչա մացիկը։ Ողոր դզեց։ Այ, այսինքն չդզեց, ափսոս լավ մարդ էր, հա։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ինչ ուզում ես արա, արդեն ինձ չի հետաքրքրում։ Բայց այս ճամբարից դուրս, արդեն ստեղը սա հասել։ Խորովը դեր է վախցնում։ Նու Ֆլոր, նու փագաջի։ Տամ տան տան տամ։ Ինկեր ալիկ, եկեք ես իմ հեռոքսի լոգինն ու փասվորդը ասեմ, մտնենք մի անգամից տեղը գտնենք։ Ահորի ասա։ Առավ տեղեկ ջան, ձեր օգնության կարիք ունեմ։ Ինչի օգնենք Էրիկ, որ տանես էլի մեր հեռախոսները ծախես։ Նարեկ ջան, դու լավ էլ գիտես, որ ես հեռախոսները չեմ գողացել, բայց ես մի բան գիտեմ, որ ինչ եղել է, եղել է մրցույթի ժամանակ։ Մենք իմ ծրագրի միջոցով փորձում ենք գտնել հեռախոսների գեոլոկացիան։ Հա, ծրագրի միջոցով հեշտությամբ կարող գտնենք որտեղ է հեռախոսները, բայց մեզ ուրիշ բանա պետք։ Մենք պետք է գտնենք գողին։ Տեն ծրագիր չկա Էրիկ, ու քանի որ չկա, մենք պետք է մնանք այն մտքին, որոնց դու ես գողը։ Կա, ես կասկածանքներ ունեմ թե ով է, բայց դուք այդ հարցով պետք է ինձ օգնեք։ Հարց չկա, եթե պարզվեց, որ ուրիշն է, ուրեմն այդ հեռախոսների հետ զուգահեռ կվերադարձնենք նաև նախկին Էրիկին։ Աբգար ջան, նախկին Էրիկը վերադարձել է։ Ինգեր Անուշիկ, բարև ձեզ, կարելի է ձեր անդունդեն խոզար, դու ինչ խոզար, մե միլիոն անգամ խանգարել։ Սարի բեք, ես այսօրվա հրաժեշտի երեկոյին եմ պատրաստում, այնպես որ հեռացեք, դուք ինձ խանգարում եք։ Պատահական ենք խանդիպում, կյանքում, հրաժեշտ տալիս, հրաժեշտաբար, մկա ինչ եմ ուզում քե ասել, Ինգեր Անուշիկ, ուզում եմ, որ մենք իրար հրաժեշտ չտանք։ Ուզում եմ, որ խորսին շորեն խոքնույք, վանքին մեջտեղ է կոյնուկ մկո տերտերին ոսես, խնազանդեմ, ես լոսեմ, ջան, տերեմ, գյամ է բանելով էլ, տերտերեմ, տանդրը, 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 ոչ եմ խորսից, կեղ, ուրախություն, ուզում եմ, որ ինձ լիքեն ճժեր պարքևես։ Սարի բեք, ջան, ամենա վերջին անգամ եմ զգուշացնում, արա յանտու ինձնից։ Իմ արի յանտու։ Ես քեզ խոսնելու եմ, պապայի օրը։ Սարիբեկ, երբեք վերջապես հասկանալու, ես եւ դուք իրար հետ ոչ մի աղերս չունենք։ Ես Ferrari եմ, դուք Johnny, եւ ինչքան էլ ձեր ոդկը դնեք գազին, միևնույն է, ինձ չեք հասնելու։ Խոզեմ ներողություն։ Ferrari։ Ճոր դու մոյ բախտ ես, մոյ բախտ։ Ես քե փողցնելու եմ Անուշի կողջի գանգաջի տողը, կլինես
խորը սորև։ Դեպի ճամբար։ Տեսակ ապեր ոնց ձեր գլխին սարքեցին, դու էլ ասում էիր Աբգարեն քեզանից լավ տղա է։ Կներես Սյոպ ջան, տակացած էի, բայց հիմա դրանց հետ պետք է խոսանք։ Դրանց հետ խոսալու չկա, թող մնա քաղաքում դրանց հարցերը կլուծենք։ Չէ, միջև չպարզենք ում պատճառովենք սաղ գիշեր պատվալի զագատների հետ անցկացրե, ես տեղի չեմ գնալու։ Գնացինք։ Մտածում եք, որ այդ բարսակ շարը գլխների սարքեցի կարողանալու եք ռեալիզացիա անել։ Հանգստացի Էրիկ, մենք հեսա գեոլոկացիայով մեր անջատած հեռախոսները կգտնենք ու կպարզենք, թե ով ատարել։ Ոնց ես պարզելու, հոտառությամբ։ Շունը դու ես այդ տղա։ Հանգստացի Սյոպ, ասեք ոնց եք գտնելու։ Օրինակ ես իմ հեռախոսի մի հատ application ունեմ, որ եթե օտար մարդ է մտնում հեռախոսս, այդ application-ը դեմքը նկարում է։ Նենց որ հանգիստ եղեք, մենք այդ գողին հաստատ գտնելու ենք։ Ոնց էս ծրագիր կա։ Հա, հա, զարգացել է գիտությունը ապեր, արհեստական ինտելեկտ այսօր մեր տեղը ռեֆերատ է գրում, էդի չավուր չանի։ Լավ, որ գողին գտնեք, անպայման մեզ էլ կասեք, դե քանի չեք գտել, կասկածները ձեր վրա է։ Եկար, հա, նստի։ Վելոր, տարիները քիչ չեմ փոխել, դու ոնց գեղեցիկ կար, այդ ինձ հմա իջել մնացել ես։ Ամաչացնում ես, Լյուդվիկ։ Ես ամբողջ գիշեր չեմ քնել ու մի քառատող եմ գրել քո համար, թաքցնում են աչքերը քո տխրությունը տարվա, գեղեցիկ եժպիտը քո ու անկեղծ, սեղանի շուրջ նստած ենք հարազատ դեմքեր ու միաձայն գովերգում ենք քեզ, Վլոր։ Հրաշալի, հրաշալի խոսքեր են, Լյուդվիկ։ Վլոր, մի բան եմ ուզում ասեմ, ուղղակի չգիտեմ ոնց ասեմ։ Վլոր, ես քեզ սիրում եմ։ Ինչ եղավ։ Չեմ համբերում, երբ ենք այդ գողին բռնելու, ձերս ընկավ այս ես զենա գալու ոսկորներից։ Այսօր առավոտվանից գլուխս ցավում է, ես գնամ սենյակ մի քիչ հանգստանամ, հենց բան իմանակ ինձ էլ կասեք, էլի։ Եթե պարզվեց իսկականից Ստյոպիկն է, ակաժները կդրելու եմ չկարանա ակնոց դնի։ Բռնվեցիր։ Դուք չեք կարող ապացուցեք, որ ես եմ տարել հեռախոսները։ Էրիկեն ձեզ չեն հավատա։ Մեզ ապացուցել պետք չի, մենք գիտենք, որ դու ես։ Ու ասեմ քեզ, տես ծրագիր էլ չկա, որ գողացողի դեմքը ֆիքսում ա։ Բաժան, ախպեր ես, ես ձեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ուշադիր լսում ենք։ Դեպի ճամբար։ Կարելի այն կրկուլի։ Համեցի Ստեփան։ Կներեք, իրականում ես էի գողացել հեռախոսները, ուղղակի Էրիկենց էի ուզում վատություն անել։ Բայց այդ աչքի տակ ո՞վ ա կնիք դրել։ Ոչ մեկ, ընկել եմ։ Հավատում եմ։ Գիտես ինչ, Ստեփան, ընկերությունը նման է մաքուր ջրով լի դույլի, ու եթե դույլի մեջ մի կաթիլ ցեխաջուր ես լցնում, դառնում է անպիտան։ Ես այսօր հասկացա ձեր ընկերության ցեխաջուրը ով է։ Դու ես ճամբարում, անելիք չունես, քեզ ֆիլտրվել է պետք։ Գնա ու ասասների շուրջ մտածի, ինքնամաքրվի, Ստեփան։
Ներողություն խնդրելը ամոթ չի, այլ պարտադիր է։ Մարդ պետք է կարողանա իր մեջ ուժ գտնի ու ներողություն խնդրի։ Ներեցին Ձերիկ ջան։ Ասել ես, ուղությունը, գնում ենք Հրազդան տնեցիքին վերցնենք ու գնանք Վրաստան, եկա։ Ալո, տոքսին, խո ողբեր, մակո ես կես տանում եմ, դու բագաժնիկը բաց պախար, ես մխոտ մատաղացու գարկա, բերեմ թալ եմ բագաժնիկը հետուք, խո հեկո, հեկո։ Դու մի չվա, հեծա մեր շոգ է դախիցը թոնեմ, կյանքը տերեմ են ալնում, հայ բարև կորիկ ճան, ես տոքսին ուր գնաց, ողբեր տոքսի չես կս է, ինգեր նեղնի եմ էլ ողջի գաք պաղցնեմ, երկու ռոպելայի եթոն տոքսի բերեմ գամ ողբեր։ Ես պաղցնում էր ինձ, գիտեր անմեղ գարը նման ձեն չեմ անել, այն նախամարդ։ Հենց հիմա զանգում Հայկուշ սոցիային։ Ողբերպես մամա ինչը զանգես մինակ, չստով կտպի։ Ատենց հեշտ է, սա պրծնելու։ Ուղբեր, դու մամայի չստերը տեսել ես, գյա չստես է, ժեշտից իր պոտից, չուգունից չստերը, սոսունցի դարձը չստերլու, ուղբեր, միզոգ է, գյա գորյուր։ Արման, կեզ պաղպաղակ եմ բերել։ Կներես, որ երեկ դաժան վարվեցի ձեր հետ։ Երեկ, դու միշտ էլ դաժան ես վարվել իմ հետ։ Չես ուզում խոսենք։ Չէ, հիմա զբաղված եմ, թող մնա հետո։ Հետո։ Վաղը վերջին օրն է, կարող էլ հնարավորություն չլինի խոսելու։ Ուրեմն չենք խոսը, իսկ հիմա կներես ինձ, բան եմ գրում, թող մտքերս հավաքեմ։ Երեխիկ ջան, բարև ձեզ, Մաշ ջան, որ խնդրեմ ես մենակ թողես։ Ես իմ ընկերուց թաքցնելու բան չունեմ, ասա Սամո ջան։ Մի քանի օր առաջ, որ քեզ պաղպաղակ էի ուղարկել, մեջը կարևոր նամակ կար, ու քանի որ դու չընդունեցիր այդ նամակը, որոշեցի անձամբ գամ ու ասեմ, թե ինչ էր գրված այդ նամակում։ Փաստորեն դու էիր։ Լիլիթ, իրականում ես խոհարարության հետ ընդհանրապես կապ չունեմ, ու ես ճամբար եկել եմ մի հոգու պատճառով, ու դու այդ մի հոգուն շատ լավ ես ճանաչում, ասեմ ավելին, անձամբ ամեն օր հայլու մեջ տեսնում ես իրան։ Սամջան, կներես, բայց իմ սիրտը մի տեղանոցա ու զբաղված է։ Եթե Ալիկի մասին է խոսքը, Ալիկի սիրտն էլ է մի տեղանոց ու այդ տեղը վաղուց նարեն ազբաղեցնում։ Երեխեք ջան, ոնց հասկացա ես ավելորդ եմ, գնամ, հա։ Դու չէ, մենք գնացիք մեր։ Սիրելի շրջանավարտներ, ահա և վերջ, մենք ավարտում ենք մեր ճամբարը և հեռանում տանելով մեզ հետ միայն ու միայն բարի հուշեր, ակնկալելով, որ շուտով կվերադառնանք։ Լա-ռա-լա-լա, լա-ռա-լա-լա, լա-լա-լա-լա-լա, միասին ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, միրոպե, հեռացան, օրերը, ճամբարակա։ Վերջի զանգ չի, վայ։ Ընկեր կորյուվ։ Սիրելի ճամբարականներ, ահա և եկավ պահը, որ մենք պետք է հայտարարենք այս տարվա հաղթող ջոկատին։ Անկախ ամեն ինչից մենք այս ճամբարում ունեցանք
անմոռանալի օրեր, որոնք որ մեր հուշերում են մնալու դեռ երկար տարիներ։ Եվ մենք տարիներ հետո մեր երեխաներին տեսնելու ենք ու պատմելու ենք այս ամենի մասին։ Ընկեր Խորյուն, վերջին զանգ չի։ Մի խոսքով։ Երեկվա երկի մրցույթի արդյունքում ամենաբարձր միավորը վաստակելով և բոլոր միավորների հանրագումարի արդյունքում այս տարվա հաղթող ջոկատ է ճանաչվում բազեների ջոկատը! Եվ ինչպես խոստացել էինք, հաղթող ջոկատի բոլոր մասնակիցները ստանում են մրցանակներ սմարտֆոնների տեսքով։ Համեցեք և ստացեք ձեր մրցանակները։ Հիմա բոլորով գնացեք և հավաքեք իրենը, ընթրիքից հետո կհանդիպենք հրաժեշտի երեկը։ Սիրելի ճամբարականներ, ես ձեզ հանձնարարել էի, որպեսզի դուք գրեք ձեր տպավորությունների, հուշերի, ձերկ բերունների, ինչու չէ նաև հիասթափությունների մասին և ներկայացնեք մեզ։ Ով է պատրաստ ներկայանալու առաջինը։ Ինչու չէ, այո, կարող են նաև ջոկատավարները ներկայանալ։ Խնդրեմ, ալիք։ Ճամբարը շատ բան է փոխել իմ կյանքում։ Ես ուզում եմ խոսել իմ ձերկբերման մասին։ Ես ճամբարում կա մի աղջիկ, ով ինձ շատ է սիրում։ Բայց ես դրա մասին նոր եմ իմանում։ Ասում են, եթե կա խանդ, ուրեմն կա նաև սեր։ Բայց երբ որ խանդը լինում է հիվանդագին, այդ արդեն վատ է։ Որովհետև պետք է լինի փոխադարձ վստահություն։ Ու ես բոլորի մոտ ուզում եմ ասել, որ ես քեզ սիրում եմ, Նարե։ Ինտերանուշ, ես էլ քեզ եմ սիրում, ոմոն, ոմոն։ Շարունակենք, սիրելի ճամբարականներ, ով է հաջորդը։ Կոթացել եմ Պոլին։ Հան հիմա համոզեցիր, որ ես ճիշտ էի։ Լիլի ջան, ախր դու մեծ աղջիկ ես արդեն, ու պետք չէ էլ հեքիաթների հավատաս։ Դե բայց հեքիաթներում միշտ բարին է հաղթում, չէ։ Հա, բայց ես հեքիաթում բարին Ալիքն ու Նարեն էին, իսկ դու… Ես ինչ, չարն էի, հա։ Չէ, դու մոլորված աղջիկ էիր, ով վերջապես գտավ իր սպիտակ ձիով ասպետին։ Սյամո! Սյամո! Լյուդվիկ նորա! Լյուդվիկը իրերը հավաքեց գնաց։ Ուր գնաց? Ես, որ դրան բրեմ սալատ եմ սարքելու, ուր գնաց? Ասեց գնումը տանեսիներին վերցնի, գնա Վլադիվաստոկ։ Վլադիվաստոկ, հա? Ալո, Սվետ, ինձ հենց հիմա տոմսա պետք, շտապ, առաջին չվերթով։ Դեպի ճամբար։ Ձեզանի շալտերը ինձ վաղուց են ճանաչում, ու վստահ եմ, որ սպասում եք, որ ես տարի էլ կգամ ճամբար։ Բայց իմ փոխարեն ես տարի եկավ մի ուրիշ Էրիկ։
Ես ուզում եմ Մետալիկի փոխարեն ներողություն խնդրել բոլորիցդ։ Բայց հատկապես իմ ընկերներից։ Ու շատ լավ լուր ունեմ ասելու։ Էրիկը վերադարձել է։ Հարգելի ճամբարականներ, ես ուզում եմ իմ խոսքը փոխանցել իմ ընկերոջ Մանչին։ Ես ոնց որ բոլոր երեխաները մանկուց ունեցել եմ երազանք։ Բայց ի տարբերություն մյուս երեխաների, ովքեր երազում էին ունենալ հեծանիվ, սկեյթ, հեռախոս, իմ երազանքը մեկն էր՝ հանդիպել իմ իրական հորը։ Այս ճամբարում կատարվեց իմ երազանքը։ Ես հանդիպեցի նրան։ Սակայն իմ երազանքներում մեր հանդիպումը ես այլ կերպ էի պատկերացնում, թե ոնց եմ ամուր գրկում նրան։ Բայց եղավ հակառակը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ընկերոջ Էրիկին, ում բարի խորհրդի շնորհիվ ես կարողացա իմ մեջ ուժ գտնել ու ասել այս խոսքերը. Ես երջանիկ եմ, որ քեզ գտա, պապ։ Երկար գիշերը տվեց իր արդյունքը։ Ես վերջապես կարողացա Մանչին սովորեցնել մարդու ամենակարևոր երկու հատկանիշները. ներել և լինել շնորհակալ։ Սիրելի ճամբարականներ, անկեղծ ասած մենք ունեինք պատրաստած նվեր լավագույն անկեղծ ելույթի համար։ Ու ես կարծում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը կհամաձայնի ինձ հետ, որ ամենաանկեղծ ելույթը դա Արմանինն էր։ Այս նվեր քարտը քոնն է, Արման։ Ընկեր Անուշ, կարող եմ ես էլ անկեղծանամ։ Իհարկե, ընկեր Կորին, խնդրեմ։ Մեր ճամբարական պատմության մեջ որոշվել են շատերի ճակատագրերը, որոնցից մեկն էլ ես եմ։ Կարելի ասել, ճամբարը շատերիս համար դարձել է հաջողության թալիսման։ Այո, ես շատ էի ուզում վաճառել այս ճամբարը, սակայն երկար մտածեցի և հասկացա, որ ոչ, ես չպետք է վաճառեմ այս ճամբարը, որովհետև ես չեմ կարող առանց այս ճամբարի, առանց ձեզ, իմ շատ սիրելի ճամբարականներ։ Իմ աչատ վաճառում։ Ջան, ուրեմն ես երկրորդ շանս ունեմ Անուշիկին խոսնելու, ընկեր Անուշ, ես քեզ խոսնելու եմ, մեծ խոսնից ենք անելու, խոտդ ինձ կորքի բերեմ ու գան։ Ընկեր Անուշ, I love you! Շատ ճիշտ որոշում էր ընկեր Կորյուն, ես էլ մտածում էի ոնց եմ ղեկավարել այս ճամբարը։ Ես ուզում եմ մնալ այս ճամբարում որպես ջոկատավար, կընդունեք ինձ։ Ինչպես տեսնում եք, ընկեր Կորյունը չմերժեց իմ խնդրանքը։ Ու հիմա, երբ ճանապարհել էինք այս հերթափոխին, սրտատրոպ սպասում էինք հաջորդ հերթափոխի ճամբարականներին։ Անձևը իր հերթին կարծես լվանում էր իմ հոգում կուտակված չարության վերջին կտորները, և ես արդեն պատրաստ էի կատարել իմ առջև դրված նպատակը։ Այն էր օգնել բոլոր այն դեռահասներին, ովքեր ինքնահաստատման ճանապարհին ընտրել էին սխալ ուղի։